Շատ հաջելի գալի որ ունենայինք երթուղային, ված չէր ալի, որովհետև ահագին տարածք է, ինչև հասնենք գցած, ունենանք ավելի լավ է գիտենանք, որ այդ ժամերուն քուքա այդ երթուղայինը ավելի հաջելի գալի էր թալը, քան ստե երկու լարի տանք այդքանում տեղին համար տաքսի ովքանք, այնքան երեխա կա, մանկապարտեզ երթուղ կա, դեպրոց երթուղ կա, ինչի ծանող երկու լարի ամենա երթու քալուն 4 լարի դա որ երթա կա, ավելի լավ գալի գիտենա որ այդ ժամին երթուղայինը կա, երթուղայինով երթա քուքա, հա ունեցողը իրեն սեփականեն կօգտվի, բայց չունեցողնա եթե այնիկ երթուղայինը ալի այնիկա այնով կօգտվի, կերթանք մե բանըm կառնենք ծանդր երկու լարին 10 քաշ չի ալի, չդաս ստիված ծամիրը. Կերթամ ժամը 6-ին է կուկան պերժա, տավ կերմիրոր մաշնով էր տայքայի։